Մեջակենտրոնում այսօր տեղի կունենա քննարկումն ու Բարաշեն քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները խոշտանգել են կալանավորին ՔԿՀ-ներում խոշտանգումների ավանդույթը ուժի մեջ է թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Ժաննա Ալեքսանյան, լրագրողներ հանուն Մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ եւ Սարգիս Խաչատրյան, խոշտանգման ենթարկված մեղադրյալ Կարեն Հովհաննիսյանի փաստաբան։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեջակենտրոնի հրավերն ընդունելու համար։ Ես նշեմ, որ հրավեր է ուղարկվել քննարկման մասնակցելու նաև Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, սակայն ցավոք գրասենյակից տեղեկացրեցին, որ չեն կարող մասնակցել քննարկմանը, հրավեր են ուղարկել նաև Արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայություն, սակայն մեզ տեղեկացրեցին, որ բարձրացված խնդիրն այս պահին ուսումնասիրման փուլում է եւ վաղաժամ մեկնաբանություն դեռ չեն կարող տալ։ Եվ այսպես Տիկին Ալեքսանյան, խնդրեմ ներկայացրեք, դուք այցելել եք մոտ 3 տարի կալանքի տակ գտնվող Կարեն Հովհաննիսյանին, ով պատմել է, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, երբ հացադուլի մեջ է գտնվել, ամենօրյա ռեժիմով խոշտանգումների է ենթարկվել։ Նախ խնդրեմ ներկայացրեք, երբ եք այցելությունը կատարել, ինչպես է այդ այցը կազմակերպվել եւ ինչ մանրամասներ կարող եք այսօր մեզ հայտնել, խնդրեմ։ Գիտեք, պես ստացվեց ակամայից վերջին տարիներին ես շարունակ այցելում եմ կալանավայրեր, կալանավորների ընտանիքները դիմում են, երբ որ կան խնդիրներ։ Եվ այդ այցերի ընթացքում, հատկապես Արմավիր քրեակատարողական հիմնարկ, երբեք որևէ խոչընդոտ, որևէ բարդություն, միշտ սիրալիր, շատ լավ պայմաններով անմիջապես պետը կազմակերպել է այդ հանդիպումները, մենք բազմաթիվ կալանավորների հետ ենք հանդիպել, բայց չգիտես ինչու Կարեն Հովհաննիսյանի դեպքում արտառոց իրավիճակ էր ստեղծվել քրեակատարողական վարչությունում, ես այսպես կասեմ, որովհետև որևէ պետ չի կարող եւ ամբողջ ադմինիստրատիվ անձնակազմը մասնակցում էր այդ կալանավորի հետ հանդիպման խոչընդոտմանը։ Ես ուզում եմ հրապարակել, որ փաստորեն այդ միտումը թափանցիկ աշխատելու, լրատվամիջոցների ներկայությունը կալանավայրերի, ես մի անգամ Արմավիր քրեակատարողականում մասնակցել եմ մի քննարկման, զուգադիպեց իմ այցը եւ այնտեղ քննարկում կար, միջազգային կազմակերպություններ կային, ես խոսեցի, ներկայացրեցի, որ Արմավիրը այսպես բավական առաջատար է, տարբերվում է մյուս բանտերից եւ այլ ընդհանրապես մտածեցի, որ փոփոխություններ են տեղի ունեցել այս համակարգում, բայց պարզվում է, որ խոշտանգումները, բռնությունները, մենք անցյալ տարի էլ տեղի ունեցած 2 արտառոց դեպքերի մասին տեղեկացանք, երբ որ խոշտանգել էին 3 կալանավորի, մտել էին եւ խցերում նրանց ուղակի անմարդկային վիճակի էին բերել, որ ինչի մասին փաստեց հաջորդ օրը դիտորդական խումբը, որը եւ իմ ահազանգով այցելել էր նրանց։ Եվ մեկ այլ արտառոց դեպք էլի դա Վահագն Աբգարյանի դեպքն էր, երբ քրեակատարողական հիմնարկում կանչել էին նրան ուրեմն դուրս խցից, ինչ որ դրսի մարդիկ են եկել, ինչ որ կանչել եւ տարել են ռեժիմի պետի աշխատասենյակ, որտեղ նրան դանակահարել են։ Ուրեմն հետո բուժօգնություն ցույց չեն տվել, դրա մասին ահազանգել են փաստաբանները, նա բավականին արյուն է կորցրել եւ դրա մասին լռում էր Արդարադատության նախարարությունը, քանի որ գիտեք քրեակատարողական հիմնարկները նրանց ենթակայության տակ է։ Մենք երբ որ բարձրաձայնեցինք այս դեպքերի մասին, ուրեմն դատախազությունը քրեական գործ հարուցեց Վահագն Աբգարյանի դեպքով, դա արտառոց իրավիճակ է, հասկանում եք, որ դրսից մարդիկ կան, մտնեն փակ համակարգ ու մարդուն դանակահարեն։ Դատախազությունը հարուցեց այդ գործը, բայց շատ արագ կարճեց, փակեց այդ գործը եւ ուզում եմ ընդգծել, որ քրեակատարողական հիմնարկը կամ վարչությունը ամբողջ շատ լավ համագործակցում է դատախազության հետ, որ կալանավորին պետք է պահել, պահում են, որ կալանավորին պետք է ծեծել, ծեծում են, ես չգիտեմ, կամ թաքցնում են այդ ծեծը։ Եվ հիմա Կարենի դեպքին անդրադառնամ,
Մոտ 2 ամիս դեռևս դատապարտյալների հիվանդանոցից Կարեն Հովհաննիսյանը իր ընտանիքի միջոցով տեղեկացնում էր, որ ես այցելեմ հանդիպեմ իր հետ, բայց այդ այցերը շատ տարօրինակ արձագանք էին ստանում, ուրեմն քրեակատարողական հիմնարկի այդ մամուլի հանրային կապերի բաժնից ինձ ասում էին, որ նա հրաժարվում է, տարօրինակ վիճակ է, դիմում է, հրաժարվում է, չնայած որ ընտանիքը պնդում էր, որ ի վերջո մենք ես լավ վերջին մասը պատմում եմ, արդեն որ ստիպված էին իրենք ինձ թույլ տալ, որ ես գնամ այցելության, դա տևեց մոտ 2 ամիս եւ զգում էի, որ այդ նեգատիվ վերաբերմունքը կար Կարեն Հովհաննիսյանի դեպքում եւ դա ավելի մեծ էր հետաքրքրությունը Կարեն Հովհաննիսյանի նկատմամբ իմ կողմից Եվ ես սովորականի նման գնացի Արմավիր քրեակատարողական հիմնարկ դեպի պետի կաբինետը, աշխատասենյակը, որտեղ տեղեկացնում, որ նախապես պայմանավորված թույլ են տվել վարչությունը, որ ես այցելեմ, իհարկե մեր լրագրողի այցը մերժեցին, բայց ուրեմն թույլ տված էր։ Եվ պետի աշխատասենյակի դուռը բացելուց քարտուղարին, որը ինձ բազմիցս տեսել է այնտեղ, շատ չոր, ասաց, որ պետը տեղում չէ, հետո ինձ ուղեկցում էր, չէր ուղեկցում, ցույց էր, այո, գնացեք ռեժիմի, չգիտեմ ինչ որ մի հատ բաժին, ես ասում եմ, որ ես միշտ դուք եք կազմակերպում այդ այցը, բացարձակ անտեղյակության բան, հետո պետի տեղակալը, բարձվեց, ասում է, ես թույլտվությունը չեմ ստացել, ինձ պահեց մի կեժա մեր աշխատասենյակում, հետո քանի որ իրենց խնդիրն է, եւ հեռախոսները չէին պատասխանում, ուրեմն Նոնա Նավիկյանի, ով կազմակերպում է ընդհանրապես պատասխանատուն այդ հանդիպումների։ Ի վերջո ինձ թույլ տվեցին գնալ եւ երբ ես գնացի, տեսա թե ինչ ոչ բարեհաճ վերաբերմունք է ինձ դռների մոտից ներս եւ ներսում ես արդեն հասկացա, որ այս ամեն ինչը նախապես ծրագրված եւ կազմակերպված է եւ գիտեք ամենասարսափելին որն է, որ ամբողջ անձնակազմը մասնակցում է դրան բոլորը մի մարդու պես, այսինքն այդ ամբողջ այդ համակարգը մեկ մարդու դեմ է, ոչ թե իմ, այլ Կարեն Հովհաննիսյանի։ Սա իրոք ես գրել եմ մի անգամ, սովետի ժամանակներն են հիշեցնում եւ համախմբվում եւ ոչնչացնում էին ուրեմն մեկ մարդու, հասկանում եք, չգիտեմ ինչքան բազմաթիվ իրենց այդ ամբողջ համակարգով։ Դա իհարկե նաեւ շատ հատուկ է այս փակ համակարգերին, մենք բանակում ենք երբեմն նման դեպքերի հանդիպում, բայց այստեղ հավատացեք արտարոց էր։ Այստեղ պետք է ես գտնեի կալանավորը, որտեղ ուր գնայի ինձ ասում էին, այսպես դու ով ես էլի, որ եկել ես տեղ ինչ որ մի բան ես ուզում, այսինքն վերաբերմունքը շատ ակնհայտ էր, բայց ինձ համար դա երկրորդական էր, որովհետև կարևոր էր հանդիպել այս մարդուն, որ ես արդեն մի անգամ տեսել էի, բայց որ չէինք խոսել, նա սայլակի մեջ գանված է այդ հաշմանդամության սայլակին, ի վերջո մեզ տեղ հանդիպելու ուրեմն զուգարանի նախասրահում եւ ինչ որ մեկին բերեցին կանգնացրին, որը պետք է հսկեր մեր այդ զրույցը ես ահա որ ընդվզեցի, որ ինչ եկու դուռը բաց էին թողել, մի աղմուկ էին կազմակերպել, այսպես ինչքան հնարավոր է խանգարել այդ չլսվի իրոք դժվարությամբ էի լսում, ստիպված եղա նորից այդ պետի տեղակալին ինձ ներքին հեռախոսով զգուշացնել, որ այստեղ չեն թողնում, որ աշխատենք, լսենք այդ մարդուն եւ միևնույնն է, ճիշտ է այդ հսկողը դուրս եկավ, բայց միևնույնն է դուռը բաց թողեցին, ամբարտավան տոնով խոսում էին ուրեմն եւ հետո սկսվեց հոսք դեպի զուգարան, բոլորը սկսեցին զուգարան գալ, աղմուկ աղաղակ, ինչևէ սա հարիր չէ արդարադատության նախարարությանը, պարոն Բադասյանին, պետք է ասեմ, որ այս խոշտանգումների նախորդ որ պատմեցի քրեակատարողական հիմնարկում տեղի ունեցած գերադասում էին թաքցնել եւս եւ երբ որ մենք բարձրաձայնեցինք նա հայտարարեց որ իրավաչափ եւ համաչափ է երբ որ դա այդպես չէ եւ ես պետք է ասեմ որ քրեակատարողական հիմնարկը իրականում թողտվության մեջ է ինձ կալանավորներն են ներսից ասում են որ ասենք շատ վատ ոչինչ անձնակազմը, վերաբերմունքը, հենց Արմավիրի մասին եմ ասում եւ ես վերջերս եմ ստացել նման ահազանգեր։ Սա ինչ է ասենք, չգիտեմ։ Հիմա Կարեն Հովհաննիսյանը մանրամասն ինձ պատմեց, թե ինչպես են իրեն խոշտանգել բանտում,
նախ ձերբակալման օրերին նրան ոստիկանության բաժին երբ որ տարել են, նրան այնտեղ են խոշտանգել, նա մեղադրվում է սպանության մեջ եւ դրա մասին խոսի փաստաբանը, որը ներկա է Սարգիս Խաչատրյանը, եւ նրանից հետո երբ որ ինքը հացադուլ է արել, նա չի ընդունում մեղադրանքը եւ հայտարարում է, որ ինքը անմեղ է եւ ինձ էլ հայտարարեց, երբ որ ես հանդիպել էի եւ այդ շարունակում է հացադուլի 27-րդ օրը, բայց մինչև այդ էլ խուց համտնում էին այդ քրեակատարողականի աշխատակիցները եւ նրանց ծեծի էին ենթարկում, իսկ 27-րդ օրը հացադուլի մտել են 6 հոգով եւ հայհոյել են իրան, ինքը պատասխանել է նրանց եւ սկսվել է այդ ուրեմն սարսափելի ծեծը, պատկերացնում եք մարդը ինչ դիմադրողականություն կարող է ունենալ 27-րդ օրը հացադուլի, որին այդպես ծեծեն։ Իսկ ով կարող է ծեծել կալանավորին, եթե չունենա այդ թույլտվությունը, որևէ մեկը չի վերցնի այդպիսի պատասխանատվություն։ Այսինքն դա եղել է 2 տարի առաջ եւ դա չի բարձրաձայնվել եւ դուք հասկանում եք, որ դա բնական է, որ կալանավորը ներսում, որի հետ այդպես վարվում են, ինքը չի կարող բարձրաձայնել դրա մասին։ Ալեքսանյան, ներողություն եմ խնդրում, հնարավոր է այս դեպքի մասին այդպես էլ ոչ ոք չիմանար, եթե ձեր այցելությունը չլիներ, եւ երկրորդ հարցը, դուք ձեր խոսքում նշեցիք, որ խոչընդոտվել է, հա, պարբերաբար, մինչև որ վերջապես կազմակերպվել է։ Մինչդեռ երբ մենք էինք հրավեր ուղարկում, քրեակատարողական ծառայությունը նշեց, որ այս պահին ուսումնասիրման փուլում է, մինչդեռ խոշտանգումը տեղի է ունեցել 2 տարի առաջ։ Սա ինչ է նշանակում, քրեակատարողական ծառայությունը տեղյակ չի եղել, ինչպես կգնահատեք արձագանքը։ Հիմնարկը այժմ պետք է աշխատի խուսափել, քանի որ սա հայտնի դարձավ, այս դեպքը ինքը հայտնի չի եղել, մամուլը սրա մասին չի գրել, չի բարձրաձայնվել եւ բնական է, երբ որ դու արդեն ասում ես, որ փաստաբանը կնշի, որ անուններով են հայտնի, մարդը ճանաչել է, ովքեր են իրեն մտել, բայց ոչ ոք չի պատժվել մինչև հիմա, որովհետեւ գլխավոր դատախազության համար ես հասկանում եք իրենց պատիվ չի բերի, որ նրանք որևէ խոշտանգում բացահայտեն, իրենց գոլեգաներին տանեն եւ մեղադրյալի աթոռին նստեցնեն եւ այդ մարդուն ինչքան գիտեք հարցը չի բարձրաձայնում, այնքան ուրեմն ծանրանում է վիճակը, այս մարդը անելանելի վիճակում է եղել, որ դիմել է մեզ։ Այն, որ իրանք հիմա ուսումնասիրում են այս հարցը, դա ուղղակի ծիծաղելի է, ոչինչ չունեն ասելու։ Եվ թեև հիմա պարոն Բադասյանը հեռացել է արդարադատության նախարարի պաշտոնից, շատ ցավում եմ, որ իր օրոք այս վիճակներ տիրում քրեակատարողական հիմնարկներում, այնքան ինչքան մենք ենք տեղեկանում մնացածի մասերով, գուցե այնտեղ շատ են այդ խոշտանգվածները, մենք տեղյակ չենք, այն ինչին մենք տեղյակ ենք, եւ գիտեք նրա նշանակումից հետո ես հանդիպել էի ցմահ-դատապարտիաների ծնողների հետ, մենք խոսել ենք, ես շատ ինֆորմացիա էի տրամադրել, խոսել ենք, բայց տեսեք, որ վիճակը այսպիսին է այնտեղ եւ իրենք ոչինչ չեն ուսումնասիրում, լավ կլիներ իրենց վարքը ուսումնասիրեին, թե ինչպես կարող են վերաբերվել ասենք թեկուզ որևէ իրավապաշտպանի նկատմամբ, այն էլ կին իրավապաշտպանին, եւ դա արդարացնեն, երբ որ ես պետի տեղակալին էլ զանգում էի, նրանք արդարացնում էին, հետո եւ հետո էլ չեմ զանգել եւ չգիտեմ ինչ ասեմ, չպետք է այդ մարդիկ աշխատեն այդտեղ։ Գիտեք, հիմա նոր նախարար է նշանակվել եւ նախարարը Կարեն Անդրեասյանը, որը նախկին մեր օմբուդսմենն է եղել եւ բավականին խիստ է արձագանքել խոշտանգումներին եւ այլն, լավ տեղյակ է քրեակատարողական հիմնարկների, բազմաթիվ զեկույցներ է գրել, ամեն ինչին տեղյակ է։ Հույս ունեմ, որ ինքը այս իրավիճակը կփոխի, շատ հավատում եմ, որ այս իրավիճակը կփոխվի եւ Բադասյանը լավ համակարգ չի հանձնել Կարեն Անդրեասյանին, այսինքն այս 2 տարիներին որևէ փոփոխության չի ենթարկվել։ Եթե դատախազությունը, մենք սովոր ենք արդեն, որ դատախազությունը այդ խոշտանգումների վրա աչք է փակում, բայց պահ է տալիս բադին քրեակատարողական հիմնարկին ու նրանք սրբորեն կատարում են այդ պարտքը, մարդը ունի բազմաթիվ հիվանդություններ, որ ձեռք է բերել քրեակատարողական հիմնարկում խոշտանգումների արդյունքում, որոնք անհամատեղելի են բանտի պայմանների հետ։
բայց շարունակում են պահել նրան բանտում։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, խնդրեմ ներկայացրեք ինչու է մեղադրվում Կարեն Հովհաննիսյանը, հակիրճ ներկայացրեք գործի էությունը եւ Տիկին Ալեքսանյանը նշեց, որ բազմաթիվ հիվանդություններ է ձեռք բերել հենց կալանքի ընթացքում։ Կան արդյոք ապացույցներ Կարեն Հովհաննիսյանը ինչ իր առողջական վիճակում է մուտք գործել կալանավայր, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ ողջունում եմ, որ նման հաղորդաշարը Շնորհակալություն, նախ ողջունում եմ, որ նման արձագանքներ են ստանում, քանի որ ըստ էության նմանատիպ հանգամանքները պետք չի բարձի թողի վիճակում թողել, այսինքն պետք է հետևական լինել, որովհետև խնդիրը շատ ավելի խորքային է, քան մենք ենթադրում ենք, որ դա Կարեն Հովհաննիսյանն է վերաբերում։ Նախ կուզենայի նշել, որ Կարեն Հովհաննիսյանը դեռևս 2018 թվականին քրեական գործով որպես մեղադրյալ է ներգրավել քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով եւ 167.1 հոդվածով։ Ուրեմն ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ ըստ էության ես նախաքննության ընթացքում մասնակցություն չեմ ունեցել, մասնակցել եմ դատարանում դատաքննության ընթացքում եւ նաեւ նշեմ, որ Կարեն Հովհաննիսյանին ճանաչել եմ մինչեւ մեղադրյալ լինելը, մինչեւ վերջինիս պաշտպանությունը իրականացնելը։ Ճանաչել եմ նրան, գիտեմ, որ վերջինս նորմալ, համեստ 5 երեխայի հայր, այսինքն որպես այդպիսի նորմալ պարկեշտ անձնավորություն է։ Դե ինչևից է, դեպքի մասին չեմ ուզում անդրադառնալ, որովհետև այս տվյալ պարագայում գործը քննվում է Երևան քաղաքի ընդհանուր երաժշտության դատարանում, վստահ եմ, որ գործը օբյեկտիվ քննվի, որովհետև հանգամանք գործի հանգամանքների մասով այս բանին չասեմ, ինչ վերաբերում է խոշտանգման մասով, նշեմ, որ դեռևս 2019 թվականին արդեն երբ ես ստանձնեցի Կարեն Հովհաննիսյանի պաշտպանությունը, հանդիպեցի վերջինիս քրեակատարողական հիմնարկում, ես ինքս ապշեցի, որովհետև վերջինս հաղթանդամ տղամարդ ու տես ճանաչելով նախկինում, անմիջապես նա վերջինս սամբասալյակի վրա գանված աչակոմյա հատված ամբողջությամբ թուլացված։ Այսինքն դրանք խոշտանգման հետևանքներն են, հա։ Ես սենց ասեմ, բնականաբար խոշտանգման որևիցե խոշտանգում կամ որևիցե գործողություն կարող է լինել, որովհետև վերջինս իր ոտքով, ձեռքով նորմալ ինքը անձամբ ներկայացել է ոստիկանության բաժին, այսինքն մինչև ոստիկանության նախաքննություն սկսել է քրեական գործի շրջանակները, վերջինս առողջ է եղել։ Որևիցե խնդիր չի ունեցել առողջական։ Հիմա ինչ է ստացվում, մենք փորձեցինք, ես ինքս փորձեցի հասկանալ Կարեն Հովհաննիսյանի առողջական եւ վիճակը եւ նաեւ գործի հանգամանքները, առողջական վիճակի հետ մեկտեղ ես փորձում էի նաեւ զրուցել բժիշկների հետ քրեակատարողական դատապարտյալների հիվանդանոցում, քանի որ արդեն իսկ վերջինս գտնվում էր դատապարտյալների հիվանդանոցում, վերջինս իրավիճակի հետ։ Ինձ բացի այն, որ գրավոր պատասխանել էին մի քանի անգամ տեղեկանքի տեսքով, որ վերջինիս առողջականի մասով, իմ համար առանցքանալի հանգամանքներով փորձեցի նաև զրույց ունենալ, հասկանալ։ Ըստ էության վերջիններս սենց հակիրճ ասեմ, ասեցին որևիցե խնդիր չունի, ինքը ինչ որ ձևական Այսինքն խոշտանգման հետևանքով առաջացած այդ վնասվածքները որևէ հիվանդանոցում արձանագրվել են։ Նայեք, ամբողջ խնդիրը հենց կայանում է դրանում, այդ հիվանդության փաստաթղթերի մեջ էական հակասություններ կա, ես մի փոքր ուշ կանդրադառնամ նաև այդ հիվանդության փաստաթղթերին, նաև կանդրադառնամ հենց Կարեն Հովհաննիսյանի մտավախությունը, թե ինչու է կայանում հենց այդ հիվանդության փաստաթղթերի խնդիրները։ Ես նշեցի, որ գործը գտնվում է դատարանում եւ ներկա պահի դրությամբ գործը մեր միջնորդության հիման վրա նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, վերջինիս հանձնաժողովային դատաբժշկական փորձաքննություն, վերջինիս առողջականի հետ կապված եւ հետագա պատիժը նշանակելու, ինչպես նաեւ պատիժը կրելու հետ կապված հարցին ուղղակի ուրեմն Կարեն Հովհաննիսյանը ինձ պատմել է եւ նրա կինն էլ է ինձ պատմել, որ երբ որ իրեն քրեակատարողականից հանել են արդեն այդ սարսափելի վիճակում, ծանր վիճակում, ուրեմն տարել են Էրեբունի ԲԿ հիվանդանոց։ Էրեբունիում նրանք պահել են այդ գիշերը, բայց հետո ասել են մենք չենք կարող իրան ընդունել, վնասվածքները շատ է եղել եւ չեն ուզեցել, որ իրենք դա վերցնեն։ Եվ երբ որ իրեն դուրս է բերել, կինը այնտեղ կանգնած էր, ինքը տեսել է ամուսինը եւ ամուսինը բղավում էր օմբուդսմենին դիմի, կինը ինձ պատմել է, որ
տեսել է թե ինչ սարսափելի վիճակում էր ամուսինը։ Նրան բերել են դատապարտյալների հիվանդանոց, դատապարտյալների հիվանդանոցը եւս չի ընդունել։ Դուք պատկերացնում եք, այսինքն այդ կտանքները, այդ կապտուկները եւ վերքերը վրան չեն ընդունել նրան։ Եվ ես ավարտեմ։ Նրան երբ որ տեղափոխել են մասիվի հիվանդանոց, չեն տարել ոչ վերականգնողական բաժին եւ ոչ էլ որևէ պալատ, այլ պահել են մի այո, որտեղ սարքավորումներ են եղել 7 օր այնտեղ պահելուց հետո եւ որևէ բուժօգնություն չցուցաբերելուց հետո հայտնվել է օմբուդսմենի աշխատակիցներն են հայտնվել Արման Թաթոյանի ժամանակ է դա եղել, որոնք արդեն նպաստել են նրան օգնելու ինչ որ ձևով պալատ են որ տեղափոխել իրան այդտեղից արդեն առաջարկել են ներողություն եմ խնդրում ոչ թե առաջարկել են տեղափոխել են այլ առաջարկել են պալատ տեղափոխվել պատճառաբանելով որ նման իրավիճակ ստեղծվել է քանի որ վերջինս հանդիսանում է կալանավոր անձ եւ չկա նման հնարավորություն հիվանդանոցային պայմաններում այսինքն որպես այդին առանձին վերակենդանացման բաժնում հնարավորություններ ստեղծելու որ Կարեն Հովհաննիսյանը հսկող աշխատակիցների հետ մնա մի սենյակում։ Այսինքն պատճառաբանությունը վերջի վերջո եղել է հենց դա, որ խորհրդանոցում պահելու նպատակը դա է։ Մարդու հետ ոչ թե որպես մարդ։ Ինչի մասին է վկայում Տիկին Ալեքսանյան, երբ նշում եք որ դատական հիմնարկի դատախազության գործի նկատմամբ ունեցած վերաբերմունքի ցուցմունքները, այսինքն ի վերջո դա չէ։ Ի վերջո այդ խոշտանգումը ուղղված էր ցուցմունքներ կորզելուն, որ նա ասի, հա, ես եմ կատարողը։ Նա չի ընդունել մեղադրանքը եւ միջև օրսը չի ընդունում մեղադրանքը, ինձ այդպես է պատմել։ Եվ ինքը, քանի որ չի ընդունել իրենց ուզածը, իրեն այդ օրենքցը եւ շարունակել են այդպես պահել։ Սա սրա հետևանքն է։ Եվ քրեակատարողականը, որը չի կարողանում դատախազական այդ վայրի տիրույթից դուրս գալ, ինքը շարունակում է պահել, այսինքն ցուցում է ստանում եւ ինքը դա անում է։ Սա իմ փորձն է ցույց տալիս։ Խոշտանգման վերաբերյալ որևէ հաղորդում փաստորեն չի եղել։ Ինչպես հասկացա։ Հաղորդում որպես այդպեսի նշեմ, ուրեմն քանի որ Կարեն Հովհաննիսյանը ինձ ներկայացել է վերջինիս առողջական վիճակի մասին կոնկրետ իրավիճակը Մեր կողմից ուսումնասիրվել է եւ Կարեն Հովհաննիսյանի բժշկական փաստաթղթերը եւ արկա իր վիճակը հանգուցալուծելով ես դրա հետ կապված ներկայացրել եմ հաղորդում արձանագրության մասին գլխավոր դատախազին, հատուկ քննչական ծառայության պետին, մարդու իրավունքների պաշտպանին նաեւ կից ուղարկել են որպես այսպեսին իգիտություն, որպեսզի իրավիճակը հասկացվի, վերջինիս առողջական վիճակի մասին, այսինքն ըստ էության բացի այն որ Կարեն Հովհաննիսյանի խոշտանգել են, հիմա այս առողջական վիճակից ելնելով ավելի է վերջինս գնում վատթարացման, այսինքն գոնե դրա դեմ առնեն, մարդուն բուժեն, վերականգնողական ինչ-որ գործողություններ, այլ ընդհակառակը, այս ամբողջ ճղթան կայացել է նրանում, որ հենց այդ բուն խոշտանգման հանգամանքը ի հայտ չգա, այսինքն առողջական վիճակը մնացել է նույն վատ վիճակը, ընդհակառակը, ավելի է բացասական բան ունեցել, տենդենս ունեցել։ Այդ հիմքով ես ներկայացրել եմ հաղորդում հանցագործության մասին, հաղորդումս ոստիկանության ներողություն կենտրոն քննչական բաժնում հարուցվել է 130 հոդվածով, դա բժշկական օգնության եւ սպասարկման իրականացնողի կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելը կամ ոչ պատշաճ չկատարելը, քանի որ ըստ էության Կարեն Հովհաննիսյանի բժշկական փաստաթղթերում շատ էական սենց ասեմ, էլի ուղղակի ծայրահեղությունից ծայրահեղություն տարբերություններ կան։ Մի մարդուն մի քանի անգամ տարբեր ժամանակահատվածներում նույն հետազոտության արդյունքներում տարբեր իրանից էականորեն տարբերվող ծայրահեղությունից ծայրահեղություն առողջական վիճակի նկարագրություններ կար։ Ես սենց ասեմ, էլի ուրեմն Կարեն Հովհաննիսյանը 2018 թվականից 19 թվականից գանված է անվասայլակին տարբեր բազմաթիվ հիվանդանոցներում, հիվանդանոցային բուժհաստատություններում հետազոտման է ենթարկվել տարբեր դիագնոզներ, ախտորոշումներով, ուրեմն ամբողջ հետաքրքիր խնդիրը ինչու՞մ է կանում։ Մենք մեր նպատակը, որպեսզի հասնենք զուտ մեր արդարությունը հիմնավորելու համար, Կարեն Հովհաննիսյանը բարձրաձայնում է նրա համար, որ առողջական խնդիրները սխալ ներկայացնելու արդյունքում վերջինս ի վիճակի չէ, այսինքն ներկա դրության, որ ինքը արդեն գտնվում է կալանավայրում այդ առողջական վիճակով, դա եւս խոշտանգում է։
Պարտադիր չի անձին այսպես ասած իրականում անհամատեղելի է, դրա հետ կապված փորձակնություն է նշանակվել եւ շուտով դա կուսումնասիրենք, բայց նայեք ինչ է ստացվում։ Այդ հիվանդության փաստաթղթերում, որոնք որ հիմա ներկայումս դատաբժիշկները պետք է եւս ուսումնասիրեն, ահավորություն է կատարվում։ Ես մեկ դեպք հիմա նկարագրեմ, վերջի դեպքը, որ Կարեն Հովհաննիսյանին պարկասրել են Էրեբունի բժշկական կենտրոնում։ Ներեցեք իրեն երկրորդ կարգի հաշմանդամ էին տվել։ Ու հիմա այդ կարգից են իրեն զրկել եւ հիմա նոր փաստաթղթեր են ձևակերպում իրան, երևի դա են ուսումնասիրում։ Ուրեմն նայեք, բժշկական փաստաթղթերի մեջ, տեսեք, մենք խոսեցինք, քննարկեցինք ժամանակահատվածը, տարբեր փաստաթղթեր ունենք, որ 2019 թվականի մարտ ամսից վերջինս գանված անվասայլակին ու արեք տեսեք մենք ունենք ես ունեմ այս վերջի փաստաթուղթը ուղղակի հրապարակեմ ընդհանրապես մնացածի մասին չխոսենք որովհետև մնացածում էլ ահավոր վիճակ է կատարվում ու հենց այդ դա բերում է նրան որ փորձարվում չգիտեմ ինչ ճանապարհներով այդ խոշտանգումը ոնց որ այսպես ասած ծածկել ծածկադմփոց անել ուրեմն տեսեք վերջի փաստաթուղթը հրապարակեմ որ Կարեն Հովհաննիսյանը 14/07/2021 թվականին, այսինքն հուլիսի 14-ից մինչև հուլիսի 20-ը գտնվել է Էրեբունի բժշկական կենտրոնում, հետազոտվել է եւ որպես այդպիսին նշված հանգամանքները, որ իր վերջինիս առողջության վերաբերյալ, վերջինիս չգիտեմ, գանգատների վերաբերյալ ուղղակի սարսափելի բաներ են նշված։ Մի դեպք նշեմ, օրինակ, այստեղ էպիկրիզի մեջ անանեմս բաժնում նշված է գանգատները ի հայտ են եկել վերջին 10 օրերի ընթացքում։ Հիմա տեսեք, ու նմանատիպ մի շարք հանգամանքներ, որտեղ որ նշված է, որ Կարեն Հովհաննիսյանը դուրս է գրվել լավացումով։ Հիմա տեսեք, եթե այդ մարդը որպես այդպիսին գանված է, որևիցե փոփոխություն չկա, այլ ընդհակառակը գնում է բացասական տենդենց, այսինքն վերջինս չի ունեցել լյարդի խնդիր, չի ունեցել ստամոքսի խնդիր, չի ունեցել շաքարի խնդիր, շաքարային դիաբետի խնդիր, այսինքն դրանք առաջացել են ինսուլտից հետո, որի մասին մենք իմացել ենք ընդհանրապես արտադրության նախարարին Կարեն Հովհաննիսյանի կողմից նամակ գրելուց հետո, որով որ որոշակի հանգամանքներ գրությամբ ի պատասխան ի հայտ է եկել, որ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում դեռևս 2019 թվականի մարտի 19-ին հետազոտությունը անցկացվել ու մի շարք հիվանդություններ է հայտ եկել, բայց այդտես որ այդ տեղեկանքները, որոնք որ մենք պահանջում ենք, որոնք որ մենք փորձում ենք հասկանանք, դրանք չկան։ Ավելին այդ բժշկական փաստաթղթերում ամբողջությամբ շիլաշփոթի հետևանքով հիմա տեսեք, այս բոլոր բժշկական փաստաթղթերը դատաբժիշկները պետք է հետազոտեն, բնականաբար։ Եվ հետազոտելու արդյունքում Եթե տեսնեն, որ ենթադրենք այս բժշկական էպիկրիզով, որ բժիշկ գանգատները ի հայտ են եկել վերջի 10 օրերի ընթացքում, դա ստացվում է, որ այս ամբողջ պատմությունը ընդհանրապես ձևական բնույթ է կրել։ Այսինքն կեղծում են փաստաթղթերը։ Այո, դրա հետ կապված Կարեն Հովհաննիսյանը մանրակարգի ցուցմունք է տվել քրեական կենտրոն քննչական բաժնում քննվող քրեական գործի շրջանակներում, նաև ինչպես նշեց Տիկին Ալեքսանյանը, որ այո, իրականում այն հանգամանքները, որոնք մատնանշվել են Կարեն Հովհաննիսյանի կողմից խոշտանգման հետ կապված, մանրակրկի դետալային ցուցմունքներ է տվել, անվանական նշել է, քանի որ ես ըստ էության նախաքննություն է ընթանում, դրա հետ կապված անուններ եւ անձանց հրապարակումներ չտամ, քանի որ որակումներ նաև չտամ արարքներին։ Ըստ էության ուրեմն գործը հարուցել են բժշկական սխալ վերաբերմունքի եւ այլն, բայց այդտեղ ցուցմունքներ ա տվել Կարեն Հովհաննիսյանը խոշտանգման մասին, այսինքն իրենք ի սկզբանե խոշտանգումով չեն հարուցել գործը, դիտավորյալ, այսինքն բժշկական սխալով են հարուցել 130 հոդվածով։ Ես որպեսի ներողություն դատախազը արդարանա, որ խոշտանգման դեպք չի սա։ Ես մի փոքր ուղումը ցնեմ Տիկին Ալեքսանյան, ամբողջ խնդիրն է, որ մենք հաղորդման մեջ խոշտանգման մասին չենք նշել։ Մենք նշել ենք վերջինիս առողջության մասին, ըստ էության մենք ինքներս էլ մտավախություն ունենք, եթե խոշտանգման մասին նշենք, որևիցե բան լինի, մենք այս շրջադարձվելու։ Այդուհանդերձ հնարավոր է, որ առաջիկայում խոշտանգման հետ կապված հենց հաղորդումներ կայացնեք։ Նախ արդեն իսկ ցուցմունքներ դրա մասով կա եւ
համաձայն քրեական դատավարության օրենսգրքի պետք է քննչական մարմինը, այսինքն նախաքննություն իրականացնող մարմինը ձեռնարկի համապատասխան միջոցներ։ Մասնաճատեն հարուցեն կամ հարուցեն ուղարկեն հատուկ քննչական ծառայություն դրա հետ կապված քննություն անելու կամ համատեղ ամբողջ գործը ուղարկան լինելու է կան ընթացքին, որպեսզի նաև հենց խոշտանգման հետ կապված։ Բնականաբար խոշտանգման հետ կապված հետևական լինելու են, որտեղ ըստ էության մենք ամեն օր անընդհատ ես եւ Կարեն Հովհաննիսյանը գրեթե շաբաթական մի քանի անգամ հանդիպումների ժամանակ քննարկում ենք ամբողջ մարտավարությունը, քանի որ մենք տարիների ընթացքում Կարեն Հովհաննիսյանը ունեցել է այդ խոշտանգման արդյունքում ունեցել է մի իրավիճակ, որտեղ չի կարողացել բարձրաձայնել տարբեր պատճառաբանություններով, այդ թվում քրեակատարողական հիմնարկում բարքերից ելնելով, այդ թվում ինչպես նաև վերջինս ինձ անգամ ասում էր, ես հիմա այդ նույն բժիշկի ինձ բուժում է, ես մտավախություն ունեմ, հազար մի բան կարող է առաջանալ այդ խնդիրները առաջանան, այսինքն նայեք ինչ է ստացվում, մարդուն խոշտանգելու արդյունքում հասցրել են մի իրավիճակի, որ այսօր մարդը գանված անվասալակի։ Ուրեմն իր մարմնի գրեթե այդ ձախակողմյա հատվածը, որը առողջ է, ամբողջության այս պահին էլ է կապտուկների մեջ ոչ թե ծեծի արդյունքում, այլ այդ սրսկելու բուժման արդյունքում, որտեղ վերջինս ունի արյան բարձր ճնշում, որը որ 220-240, այսինքն դա անհամատեղելի ինչ որ իրավիճակ է, ունի շաքարային դիաբետ, ունի ստամոքսի հետ կապված խնդիր, լյարդի հետ կապված խնդիր, ու ասեմ ամենահետաքրքիր հանգամանքը, ուրեմն այս դեղորայքները, որոնք որ նշանակվել են բուժ հաստատությունում, դատապարտյալների հիվանդանոցի մասին է խոսքը, դեղորայքները նշանակվել են ըստ էության տարբեր մասնագետներ, որոնց որ քննարկում ենք մենք, տարբեր կարծիքների են, այսինքն դեղորայքներ կան, որ մեկը մյուսի հետ անգամ անհամատեղելի է մարդու օրգանիզմը ընդունելու։ Հիմա թե սա այդ խոշտանգման հետևանքն է, թե խոշտանգման հանգամանքները ծածկելու հետևանքն է, թե իրականում դատապարտյալների հիվանդանոցում կամ չգիտեմ հիմնարկներում, որոնք որ դատապարտյալները բուժում են ստանում, ուղղակի բարձի թողի վիճակ է։ Որովհետև ահավոր վիճակ է ստացվում, մի պարագայում նույն բժիշկը փաստաթուղթ է տալիս, որ ինքը նորմալ է, մի փաստաթուղթ տալիս, որ աննորմալ է, այսինքն խայտարակ վիճակ է։ Էն էլ փաստն է, որ MRT-ի չի անցել, բայց գրել են, որ անցել է։ Ունենք բժշկական փաստաթուղթ, որ ունենք անգամ բժշկական փաստաթուղթ, որ Կարեն Հովհաննիսյանը անցել է MRT հետազոտություն, բայց արուտես, որ Կարեն Հովհաննիսյանը MRT հետազոտություն անգամ չի արել, պատճառաբանել են հետևյալ կերպ, փորձել են, տարել են MRT հետազոտություն անելու, սակայն Կարեն Հովհաննիսյանը լինելով քաշով ավելի ծանր եւ անհամապատասխանելի է եղել, անհամատեղելի է եղել սարքի մեջ մտնելու համար, ասել են իրան չեն կարա տեղավորել սարքի մեջ, պրոբլեմ կառաջանա, ավելի լավ է չհետազոտենք, ու չեն հետազոտել։ Բայց արուտես կա բժշկական փաստաթղթի մեջ, որ MRT հետազոտություն արել եւ տվել է համապատասխան եզրակացություն։ Դրական եզրակացություն եւ բոլոր եզրակացությունները նայեք դա բոլոր բուժ հաստատություններից տված եզրակացությունը տալիս են ինչ որ մի հատ իրավիճակ նկարագրելով այնուհետեւ տալիս են որ դրական տենդենսով մարդը դուրս եկա բայց ամեն դեպքում ամեն օր ամեն ժամ մարդու վիճակը ծայրահեղ վատանում է այս ընթացքում Տիկին Ալեքսանյան երբ բարձրաձայնել եք խնդրի մասին եղել է որևէ արձագանք որտեղից համապատասխան կառույցներից Համապատասխան կառույցներից որևէ արձագանք չի եղել եւ որևէ մեկը ինձ հետ չի կապվել։ Երեկոյան ինձ զանգեց պարոն Արման Թաթոյանը, դա օմբուդսմենը։ Ես ուղղակի ուզում նշել, որ լավ կլիներ, որ իրենք այն ժամանակ, երբ որ հանդիպել էին Կարեն Հովհաննիսյանին, շարունակեին էլի հետևել, որտեղ իրենք տեսել էին ճիշտ է անձամբ չի գնացել պարոն Թաթոյանը, բայց ամեն դեպքում լավ կլիներ եւ հիմա ինքը ասաց, որ իրենք էլ կհետևեն եւ կաշխատեն, ուրիշ որևէ արձագանք չի եղել, քաղաքացիներ մարդիկ են արձագանքել։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի բանի վրա, դուք հիմա լսեցիք, թե ինչպես մարդուն կարող են խոշտանգել եւ ի վերջո ցուցմունքներ եղել են, տրվել են, բայց դատախազությունը գիտի եւ ինչպես է գործում, երբ մարդուն խոշտանգում են քրեակատարողական հիմնարկում, նրան տեղափոխում են հիվանդանոցը նրան չի աջակցում բուժում այսինքն անխղճության սա այն համակարգն է կուր այսպես ամուր
համակարգն է, պողպատյա, գուցե այս պողպատյա հեղափոխությունը, այսպես ասած, կարողանա փշրել, որտեղ քրեակատարողական հիմնարկը, դատախազությունը, հիվանդանոցը, դուք սա մի սարսափելի շղթա է, հասկանում եք, երբ որ մարդը, եւ գիտեք, ես ուզում եմ ասել, որ ես հարցեցի Կարեն Հովհաննիսյանին, դուք քանի տարեկան եք, նա ինձ պատասխանեց 40, ես շատ էի ապշել, նրան դուք կտաք 60 տարեկան, նա արդեն ծերացել է այդ կալանավայրում, այդ բռնի, այդ վերաբերմունքի, եւ ես զգում էի, որ իմ այդ հանդիպումից էլ էր նա բավականին խուսափողական, չգիտեր, ճիշտ արեց, ճիշտ չարեց, որովհետև մարդը չգիտի, ինչպես են հետո իրեն վերաբերվելու քրեակատարողական հիմնարկում։ Սա մի գազանություն է, որ անհարիր է մեր երկրին, որ այս օրերին, երբ քաղաքակրթություն, չգիտեմ, հեղափոխություն, այսպես մեծ խոսում են եւ այսպիսի իրավիճակներ կա մեր կալանավայրում եւ Բադասյանը փաստորեն հեռացավ չբարձրաձայնելով, չդատապարտելով այդ երևույթները, այլ կոծկելով։ Եվ նա մեկ այլ պաշտոն է զբաղեցնում։ Ես ուղղակի մեկ ավելացում անեմ կապված այդ արդարադատության նախարարության գրությունից, քանի որ Կարեն Հովհաննիսյանը պարբերաբար դիմել էր արդարադատության նախարարին, ստացել ենք տարբեր պատասխաններ, նայեք, ամբողջ ընթացքում մենք այդ փաստերը ամբողջությամբ հաստատված են նաև բժիշկների կողմից, որ Կարեն Հովհաննիսյանը եղել է հացադուլի մեջ, կրել հացադուլի ընթացքում եղել այդ ամեն ինչը եւ հացադուլի ընթացքում չէր կարող Կարեն Հովհաննիսյանը ստանալ բուժօգնություն, որովհետեւ եթե մարդը հացադուլի մեջ է գտնվում, նաև դեղորայքային բուժում չի տրամադրվում վերջինս։ Բացի այն, որ փաստաթղթերում նշված է, որ բուժօգնություն է տրամադրվել, ավելին ասեմ, արդարադատության նախարարությունից Կարեն Հովհաննիսյանի գրությանը ի պատասխան, ուղղակի մի պարբերություն մեջ բերեմ, որ նշված է հետևյալը, որ քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՈԱԿ-ի կողմից տրամադրված տեղեկության համաձայն դուք դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում գտնվելու ընթացքում հացադուլի եւ ջրադուլի մեջ չեք գտնվել եւ չեք գտնվում։ Ըստ էության Կարեն Հովհաննիսյանը մի քանի անգամ է գտնվել հացադուլի մեջ, դա հայտարարվել է, վերջինիս համապատասխանաբար տեղափոխել են մեկ այլ համապատասխան խոց, որտեղ որ հացադուլավոր անձիկ են գտնվում, սա արդարադատության նախարարության գլխավոր քարտուղար Սուրեն Գալստյանի պատասխանը։ Եվ նշված է, որ պարբերաբար վերջինիս կողմից հետազոտվել է նախարարության կողմից խայտարակություն։ Այսինքն տրամաբանական է, որ պետք է, քանի որ պարբերաբար բողոքների արդյունքում Կարեն Հովհաննիսյանը դիմել է անընդհատ, ստանում ենք սենց պատասխաններ։ Տիկին Ալեքսանյան, եթե ամփոփենք, ներկայացված ավելի ընդհանրական, դուք ձեր խոսքում իհարկե նշեցիք, քրեակատարողական հիմնարկները արդարադատության նախարարության վերահսկողության տակ են։ Ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում նախարարության, թեև պարբերաբար դուք անդրադարձաք այդուհանդերձ նախարարության դերակատարումը, դատախազության դերակատարումը, քանի որ ձեր խոսքում նաև հիշատակեցիք նախորդ դեպքերը, Վահագն Աբգարյանի դեպքը եւ այլ դեպքեր, որոնք փաստորեն կամ հիմնականում կարճվել են փաստորեն գործերը, ինչ ակնկալիք ունեք եւ սա ինչի հետևանք է, ինչու են խոշտանգումները նման ճակատագրի արժանանում, կամ կոծկվում են, կամ եթե անգամ քրեական գործ է հարուցվում, կարճվում են կամ այլ մեղադրանքի ամեն դեպքում ոչ խոշտանգման հոդվածով, խնդրեմ։ Սա առաջին հերթին անպատժելիության հետևանք է։ Եթե դուք հիմա գլխավոր դատախազություն դիմեք եւ հարցնեք, քանի դեպքերով են խոշտանգման որևէ դեպք հասել է դատարան, բացահայտվել է որևէ, նրանք չունեն տվյալներ։ Նրանք մի անգամ մի հանդիպան ժամանակ ասում են, որ մենք ապացույցներ չունենք, ասենք դուք մեզ տվեք ապացույցներ։ Ես Սարիթաղի դեպքերից հետո էր այդ հանդիպումը եւ ես Human Rights Watch միջազգային կազմակերպության հետ միասին հետաքննությանն էի մասնակցել, ասեցի, որ շատ ապացույցներ ունենք, վկաներ ունենք, կարող ենք ձեզ տրամադրել, կարդացեք այդ զեկույցն տեղ կան, բայց ոչ մի արձագանք։ Առաջին հերթին անպատժելիություն եւ այդ շղթան փաստորեն եւ այս պատասխանները, որ հիմա փաստաբանը ասում է, ես ուղղակի զարմացած եմ։ Փաստորեն Ռուստամ Բադասյանը չէր խորշում խոշտանգումներից։ Սա ուղղակի հասկանում եք ինչ է, ինչպես կարելի է արդարադատության նախարարությունից պատասխանները, որ դուք չեք եղել հացադուլի, ջրադուլի մեջ, ասենք
մարդու փոխարեն իրենք են պատասխանել։ Այդ շղթան է, ես ասեմ, որ այսինքն միացել են դատախազությանը եւ հիմա ես ասեմ շատ լավ պարոն Բադասյանը դատախազության ապօրինությունների հետ համագործակցում էր մի օրենք ընդունեցին վերջապես այս հեղափոխության դրական այսպես ասենք արդյունքներից մեկը ցմա դատապարտյալների ռեժիմի փոփոխության մասին, որը շատ ողջունեցինք, մենք շատ ողջևորվեցինք Եվ երբ որ պետք է փոխեն, ասենք մարդիկ 27 տարի կամ որ կալանավայրում են, պետք է փոխեն փակից կիսափակ, կիսափակից կիսաբաց, ասենք վերջապես երբ որ փոխում են, ասենք որ շատ դանդաղ է process-ը, գրեթե չի գործում, ուրեմն մեկ էլ հանկարծ տեղափոխել են մարդուն արդեն, տարել են ենթադրենք բաց կալանքի, մեկ էլ մի ամիս հետո դատախազությունը հայտնվում է եւ նրանց հետաբերում նորից փակ իր ռեժիմին եւ դա հիմնավորումները չեն կատանում որ ասենք ինչի բերեցին ասենք հոգեբանորեն բացարձակ անմարդկային մոտեցում եւ դատախազությունը մինչեւ այս պահը դա շարունակում է այն օրը էլի տեղեկություն ստացա որ երկու ցմահ դատապարտյալների մի ամիս տեղափոխել են ինչ որ մի բաց կալանք ռեժիմի եւ հետո նորից մի ամիս հետո դատախազությունը նրանց հետ է բերել իր քմահաճույքով այդ անմարդկային դատախազության անմարդկային պահվածքը խաթարում է մեր երկրի դեմքը, մեր երկիրը անմարդկային երկիր է դառնում եւ այդ անպատժելիությունը քրեակատարողական հիմնարկում, հասկանում եք, հիվանդանոցում, չգիտեմ որտեղ, սա ինչպես կարող է, պարզ չի որ պետք է կրկնվեն այդ խոշտանգման դեպքերը, եթե չկա այդ կանխումը եւ ես կարծում եմ, ես ասում եմ էլի, մենք Պարոն Խաչատրյանի հետ, հնարավոր է մենք ներգրավենք այդ գործում, մենք աջակցելու ենք Կարեն Հովհաննիսյանին մինչև վերջ եւ ինձ երեք այլ փաստաբաններ էին հարցնում կազմակերպություններից, որ կարիք կա, մենք էլ, որովհետեւ սա մի արտառոց դեպք է, բայց որևէ մեկը չի հուզվել, ոչ արդարադատության նախարարությունում, դե դատախազությունում հուզմունքը ընդունված չի ընդհանրապես, ոնց կարելի է մարդուն, այսպես վարվել մարդու հետ Հասկանում եք, չեն բավարարվել այդ խոշտանգումը, որտեղ մարդը մեկը չի ընդունում իրենց ուրեմն առաջադրած մեղադրանքը, չի ընդունում։ Հիմա մենք այսօր խոշտանգման թեմայով ենք խոսում, գուցե նաև կգա մի օր, որ մենք կխոսենք այդ մեղադրանքի, երբ որ մենք էլ կծանոթանանք այդ ապացույցներին, կան ապացույցներ, թեև նրա նախաքանության ժամանակ փաստաբաններից մենք կապվել էինք, մեզ ասել էին, որևէ ապացույց չկա, որ նա է կատարել, բայց ես չեմ մտնում դրա մեջ, մենք հիմա ուղղակի զուտ խոշտանգումների թեմայով ենք եւ գիտենք, որ ինչու են մարդուն խոշտանգում։ Ես կարծում եմ, որ Պարոն Կարեն Անդրեասյանը այս դեպքով կհետաքրքրվի եւ այդ մարդուն չի կարելի պահել քրեակատարողական հիմնարկում նրա հիվանդություններից մի քանիսը կառավարության այդ ցանկում կան մենք տեսել ենք դա եւ նա անհամատեղել եւ հիմա կեղծելով չի ձեր այդ փաստաթղթերը որ մարդը շարունակի մնալ այդ սայլակի մեջ անօգնական վիճակում Ասենք եթե կեղծեցիք, հաշմանդամությունից զրկեցիք, նրա վիճակը չի փոխվում։ Նույնն է, այսինքն կեղծիքը շարունակվում է մինչև այս պահը։ Շնորհակալություն, եթե կան լրացումներ եւ ավարտենք, խնդրեմ։ Այո, ես նշեմ, որ իմ կողմից հրապարակված բոլոր փաստաթղթերը, այսինքն ըստ էության այն հանգամանքները, որոնք որ իմ կողմից վկայակոչվեցին եւ Տիկին Ժաննայի կողմից մատնանշված հանգամանքները դեպքերի հետ կապված, ես ունեմ դրա հետ կապված բազմաթիվ ապացույցներ եւ եթե պատկան մարմինները նպատակարար գտնեն, կուզենան հետաքրքրվեն կամ վերջի վերջո հասկանան ինչ է կատարվում եւ վերջի վերջո այդ վերջնականապես փորձենք խոշտանգման հանգամանքներից վերջի վերջո զատենք ամեն ինչ Ես պատրաստ եմ ցանկացած պահի, ցանկացած օր կանչեն, քննարկենք, հասկանանք ինչ է կատարվում։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկումն ու Բարաշեն քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները խոշտանգել են կալանավորին ԿԿՀ-ներում խոշտանգումների ավանդույթը ուժի մեջ է թեմայով։ Մեր բանախոսներն էին Ժաննա Ալեքսանյանը, լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ եւ Սարգիս Խաչատրյանը խոշտանգման ենթարկված Կարեն Հովհաննիսյանի փաստաբանը։ Ես հիշեցնեմ նաեւ, որ մենք
քննարկմանը մասնակցելու հրավեր էին ուղարկել նաև քրեակատարողական ծառայություն, սակայն նշել էին, որ այս պահին խնդիրը ուսումնասիրման փուլում է եւ վաղաժամ մեկնաբանություն չեն տա, այդուհանդերձ մեդիա կենտրոնը եւս հետեւողական կլինի եւ երբ արդեն ուսումնասիրությունը ավարտված լինի, մենք իհարկե կհրավիրենք եւ ավելի օբյեկտիվ, այսպես երկու կողմը ներկայացնի փաստարկները, հա։ Հուսով ենք, որ սա եւս մեկ ահազանգ կլինի Կարեն Հովհաննիսյանի առողջական վիճակը բարելավելու առնչությամբ եւ եւս մեկ անգամ, ինչպես մեր խոշտանգումների թեմային առնչվող բոլոր քննարկումներում ենք նշում, ես հիշեցնեմ, որ Եվրոպական դատարանը արդեն 10 որոշում ունի խոշտանգման ենթարկվածների վերաբերյալ, սակայն ներպետական դատարաններում դեռ որևէ մեղադրանք չի, ամեն դեպքում մեղադրյալ չենք ունեցել։